Ռեյտինգային վերածնում է նախկին քրյա օլիգարխիկ համակարգը, պետք է անցյալի պորտալները կտրենք, Լևոն Շիրինյան։ Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցությունն օրեր առաջ հայտարարեց, որ մասնակցելու է արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Կուսակցությունը պատրաստվում է կենտրոնանալ Հայաստանի արդիականացման նախատեսումների վրա, որի արդյունքը նրա համոզմամբ լինելու է 4-րդ հանրապետության հիմնադրումը։ Հայկական ժամանակը զրուցել է ԽԺԿ ղեկավար Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, արդեն հայտարարել եք, որ ԽԺԿ-ն մասնակցելու է խորհրդարանական արտահերթ ընտրություններին, որոշել եք ով է գլխավորելու կուսակցության ցուցակը և ովքեր են ընդգրկված լինելու ցուցակում, ինչ ակնկալիքներով եք մասնակցում ընտրություններին։ Կուսակցության ցուցակը ղեկավարելու եմ ես, ցուցակը ժամանակի ընթացքում ամբողջությամբ կհրապարակենք։ Ակնկալիքներ իհարկե ունենք, բայց նրանք նախնական խոսակցություններ են, թեթև սոլիկ բաներ չեմ ուզում ասել։ Երբ ժամանակը գա, կհարցնեք, կասեմ, բայց մեր կուսակցության համար ամեն բան պարզ է, մեր կուսակցությունը ծնվել է հեղափոխության արդյունքում, և մինչև հիմա մնում է հեղափոխության իդեալների կրողը և աջակցում է բոլոր այն նախաձեռնություններին, որոնք ծառայում են մեր երկրի առաջընթացին։ Մենք կողմ ենք դասական պարլամենտական կառուցվածքի առաջացմանը, մենք կներկայանանք որպես այլընտրանք և կհամագործակցենք նրանց հետ, ովքեր Հայաստանի ապագան են և չենք լինի այնտեղ, որտեղ Հայաստանի տխուր անցյալն է։ Դուք նշում եք, որ ԽԺԿ-ն այլ ընտրանք է, ոչ թե ընդդիմություն, այսինքն բացառում եք ընդդիմադիր որևէ ուժի հետ կոալիցիա կազմելը, եթե այո, ինչու։ Երբ որևէ պարզություն կլինի այս մասին, կարող ենք խոսել, մենք հակված ենք ընտրություններին գնալ ընդհուպ առանձին, պատրաստ ենք միանալ հեղափոխական ուժերի հետ, որոնք ծնվել են նոր Հայաստանի հետ, մնացածների հետ, ինչ գործ ունենք։ Նիկոլ Փաշինյանը 3 ԱԺ-ում հայտարարեց, արտահերտ ընտրություններն անցկացվելու են համամասնական ընտրակարգով։ Դուք ինչպես եք վերաբերում ընտրական օրենսգրքի փոփոխություններին, ռեյտինգային թե համամասնական ընտրակարգի կողմնակից եք։ Ես վախենում եմ, որ ռեյտինգայինը կպահեն, դրա համար ամեն օր դրա մասին գրառումներ էի անում, ռեյտինգայինը վերածնում է նախկին քրյա օլիգարխիկ համակարգը։ Հիմա այդ վտանգից անցանք, մենք պետք է անցյալի պորտալները կտրենք, գողապետության շրջանի բարքերից ազատվենք, հեղափոխությունը պետք է շարունակվի և խորացվի։ Համամիտ չեք այն պնդումների հետ, որ ռեյտինգային ընտրական համակարգի միջոցով ամեն մարզ ունենում էր իր պատվիրակ պատգամավորը, իսկ համամասնական ընտրակարգով մարզի բնակիչները զրկվում են իրենց պատգամավորն ունենալու հնարավորությունից, ովքեր ինչպես էլ ընտրվեն, դառնում են ազգային ժողովի պատգամավոր, դա հին կիսագրագետ պատկերացում է, սա արտացոլում է համապետական շահը։ Կուսակցությունները, որոնք այդ բլեֆով զբաղվում են, ոչ ոք չի խանգարում իրենց ընտրական ցուցակներում ներգրավել մարզից պատգամավորների, ով է խանգարում։ Օրինակ, ես հակված եմ Մեղրից անպայման պատգամավորի թեկնածու ներգրավել մեր ցուցակում։ Դա մի փաստարկ էր, որի նպատակն էր անցյալի հեղինակություններին ընդգրկել իրեն շարքերում, իսկ դա ձախողվեց։ Մենք չպետք է մեր այն էր փոքր երկիրը բաժանենք բդեշխությունների և բդեշխների։ Ես, օրինակ, 90-ականներին, իմ լավ տարիներին, այս կամ այն ձևով նվիրվել եմ Արցախին, ինձ ոչ ոք չէր խանգարում դա անել, իսկ որքան անտեղի տեղացիներ եկել են Հայաստան ու սատանի համի են կազմակերպում Արցախին, օգուտ տալիս են։ Քարոզարշավի մեկնարկը սարերի ետևում չէ, այն անցկացնելու ինչ որ հետաքրքիր լուծումներ արդեն մտածել եք։ Մենք պրոֆեսիոնալ քաղաքագետներ ենք, ոչ թե քաղաքագետներ, որոնք բժիշկներ են կամ ճիճվի մասնագետ։ Մեր նորությունն այն կլինի, որ բոլոր ոլորտներից ներկայացուցիչներ կունենանք, հետաքրքիր նորություններ կլինեն, չնայած իշխանությունների այն պնդումներին, որ իրենք ընտրությունները չեն կեղծելու, ընդդիմադիրները մտավախություն ունեն, որ իշխանությունները իրենց լծակներն օգտագործելու են ընտրություններում։ Դուք էլ ունեք այդ մտավախությունը, եւ ինչ եք կարծում, կեղծիկների ականատես կլինեք։ Դա հնարավոր է իրենց պարագայում, իրենք իրենց փորձից են ասում, իրենք դա արել են, բայց նոր Հայաստանը կեղծիկ չի անի, դրանք օդի ծարված հայտարարություններ են, դատարկ անիմաստ խոսակցություններ։ Որպես ձեր ուժին մրցակից, որ քաղաքական ուժերին եք տեսնում, եւ ինչ եք կարծում նոր խորհրդարանում որ ուժերին կտեսնենք, դեռ պետք է բոլոր ուժերը հայտարարեն, որ մասնակցում են նոր այս հարցին պատասխանենք։ Դե պարզ է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կլինի, ենթադրում եմ, որ մենք նույնպես անպայման կլինենք, քանի որ նոր ուժ ենք։ Ճիշտ է, մենք կուսակցությունով հայտնի չենք, բայց կուսակցության անդամ եմ ես, Հայկ Սուքիասյանը, Թամարա Հայրապետյանը, որը բանասիրության ճանաչված դոկտոր է, այսինքն մարդիկ ենք, որոնք տասնյակ տարիներ պայքարի մեջ են։ Այս պարագայում կարևորում եմ քաղաքական գործընթացը, ոչ թե վերջն ինչպես կլինի։ Ջալալ Հարությունյանը զեկուցել է հայտնաբերված թերացումների մասին, նախարարը խոսել է բանակի վերազինումից։ Մարտի 26-ին ՀՀ պաշտպանության նախարարն այցելել է ՀՀ ՊՆ ռազմական վերահսկողական ծառայություն, հանդիպել ծառայության անձնակազմի հետ, տեղեկացնում են ՀՀ ՊՆ-ից։ ՊՆ ռազմական վերահսկողության ծառայության պետ գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանը պաշտպանական գերատեսչության ղեկավարին զեկուցել է 2020 թվականի ընթացքում կատարված աշխատանքների, ծառայության կողմից անցկացված ստուգումների արդյունքների, հայտնաբերված թերացումների, զորամասերում և առանձին ստորաբաժանումներում արձանագրված բաց թողումների վերաբերյալ։ Ներկայացվել է նաև զորքերի մարտական
պատրաստության, թիկունքային ապահովման, սպառազինության և ռազմական տեխնիկայի հետ կապված խնդիրներին և անձնակազմի մարտունակությանը վերաբերող հարցեր, արձանագրված թերացումների վերացմանը, միտված առաջարկներ։ ՀՀ պաշտպանության նախարարը բարձր է գնահատել ռազմական վերահսկողության ծառայության դերակատարումը զինված ուժերի մարտունակության ամրապնդման և բարեփոխումների իրականացման գործում։ Ծառայության անձնակազմի հետ զրույցում Վաղարշակ Հարությունյանը կարևորել է հետպատերազմյան շրջանում զինված ուժերի ենթակառուցվածքների վերականգնման, վերազինման և արդիականացման գործընթացում նաև ռազմական գիտության զարգացման անհրաժեշտությունը, նշել, որ այս ուղղությամբ իրականացվելու են համալիր միջոցառումներ զինված ուժերում կադրային քաղաքականությունն առավել արդյունավետ կազմակերպելու համար։ Ձեր հարցազրույցից հետո այսպես մեծ քննարկումներ է սկսվել, արդյոք Օնի Գասպարյանը պատերազմի 4 օրը անվտանգության խորհրդի նիստում ասել է պատերազմը կանգնեցրեք, թե ոչ, ի վերջո հիմա նման հայտարարություն որևէ մեկը արել է, թե չէ, որովհետև դուք այս մի տեսակետն եք ասում, այն կողմից մյուսն են ասում, հիմա այս ժողովուրդը անելանելի իրավիճակում որ մեկին հավատա։ Իմ հայտարարությունը հիմնված է փաստաթղթերի և արձանագրությունների վրա։ Անվտանգության խորհրդի այդ նիստը ամբողջությամբ արձանագրված է և այնինչ ես ասել եմ, արձանագրված է և փաստացի կա, այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել և պատմության տեսանկյունից ես կարծում եմ, որ եթե հնարավորություն լինի դա հրապարակելու, ապա միանշանակ հաստատվելու է այն բոլոր թեզերը կամ այն բոլոր մտքերը, որոնք ես այդ հարցազրույցում ասել եմ։ Պարոն Գրիգորյան, տպավորություն է, որ գործադիր իշխանությունը փորձում է հիմա սլակներն ուղղել դեպի զինված ուժեր, դեպի Օնիկ Գասպարյան, որպեսզի այդ պարտության մեղքը բարձրվի Օնիկ Գասպարյանի վրա, նաև այդ ձեր հայտարարություններն են կարծես թե դրա մասին վկայում, դուք դրա մասին։ Դրա մասին մի անգամ արդեն խոսել եմ, մենք որոյց է նպատակ չունենք սլակները ուղղելու դեպի զինված ուժեր, զինված ուժերը նույնիսկ պատերազմի մասին զեկույց պետք է պատրաստել հենց Օնիկ Գասպարյանի գլխավորությամբ, և եթե մենք ուզում էինք սլակները ուղղել դեպի զինված ուժեր, ապա այդ զեկույցը մենք կպատրաստեինք և սլակները կուղենք դեպի զինված ուժեր, մենք որևիցե նման նպատակ չունենք, չենք ունեցել, չունենք և չենք էլ ունենա միանշանակ, և մենք միանշանակ հետաքրքրված ենք, որ եկեք մեղավորներ եկեք չփնտրեք, դրա համար անհրաժեշտ է, որպեսզի զինված ուժերը պատրաստի համապարփակ զեկույց պատերազմի մասի, և մենք հանգամանալից հանրության հետ կխոսենք։ Իսկ ճանապարհների մասով Իսկանդերը 10% է դրական։ Դրա մասով բոլոր պարզաբանումները տրված են, որևիցե բան ավելացնելու չունեմ։ Բայց վարչապետն ով է։ Մեկ վարկյան։ Կարևոր տեղեկություն է սրտեղ։ Երբ Սյունիքի ճանապարհների մասին հարց տրվեց վարչապետին, փոխվարչապետը նրա փոխարեն պատասխանեց, որ դա պետական գաղտնիք է, որը ոնց որ ստորագրվել կամ համաձայնությունը ձեռք բերվել Թշնամի երկրի ղեկավարի հետ։ Կարող եք բացատրել ամտանգային խնդիրն այստեղ և ինչ պետական գաղտնիք է, որը մենք համաձայնեցնում ենք Թշնամի երկրի Շտամի երկրի ղեկավարի հետ որոյցե բան չենք համաձայնեցնում, կարծում եմ, որ այդտեղ բարերի որոշակի չափը փոփոխություն կա, այս պայն պարզապես հստակ բարերը չեմ հիշում, որպեսի հստակ ձեզ պատասխանա։ Պարոն Գրիգորյան, Սյունիքի մասով ճանապարհներ ենք տալիս, այնինչ միֆը ասում է, որ 10 կիլոմետր պետք է ամտանգային գոտի լինի, իսկ մենք GPS-ով թողնում ենք, որ Թշնամին գա։ Անվտանգության որևիցե մակարդակ չկա, որևիցե հանրությունում, որ գոհացուցիչ լինի։ Ինչ վերաբերում է անվտանգային միջավայրին, բնականաբար մենք այս նոր ստեղծած իրավիճակի ուղղությամբ բազմաթիվ աշխատանքներ ենք տանում, որպեսզի անվտանգությունը հնարավորության շրջանակներում բարձրանա։ Պարոն Գրիգորյան, վարչապետը խոսեց Սուերի հետ կապված երեք ազգային ժողովում որոշակի այսպես պարզաբանումներ ներկայացրեց, մենք հիշում ենք, որ Սուերը դեռ դեկտեմբերին էին եկել, այնինչ վարչապետը երեկ էլ պնդում է, որ մենք մայիսին ենք ստացել։ Հարցս հետևյալն է, անկախ նրանից երբ ենք ի վերջո ստացել, խնդիր ինչն է եղել, որ Հայաստանը չի կարողացել, այդպես էլ չի կարողացել հրթիռներ ձեռք բերել, ոչ մինչև պատերազմը, ոչ էլ պատերազմի ընթացքում 44 օրերի ընթացքում, Ռուսաստանը չի վաճառել, ինչն է, դուք ունեք տեղեկություն։ Նաև
երբ որ սուերը արվել է, դա դիտարկվել է ավելի երկար ժամանակի գործընթաց, այսինքն զինամթերքը եւ մնացած կարողությունները սուերի մասով ձեռք բերվելու ըստ պլանավորման ավելի երկարաժամկետ էր, քան պատերազմներ սկսել, եւ խնդիրները զուտ դրա մեջ են։ Որևէ այլ խնդիր սուերի հետ կապված մենք չենք ունեցել։ Իսկ մյուս հրթիռները, որ ձեռք էին բերվել, դրանք համապատասխանում էին իսկապես օգտագործվել են, ինչու՞ այդ հրթիռներով նաև մարտական գործողություններ չեն իրականացվել։ Կան բազմաթիվ, ու այսպես ասեմ, պարզ լեզվով ասած, տարբեր կարողություններ կամ պայթուցիկ կարողությունների տարբեր մակարդակի հրթիռներ, եւ խնդիրը այն էր, որ լավագույն ունենալ, որ ամենամեծ ազդեցությունը կարող է ունենալ հրթիռները, այնինչ մենք ունեցել ենք մինչև այդ, դրանք որոշակի սահմանափակումներ են ունեցել զուտ այդքանը։ Կրկին Աունի Գասպարյանի հայտարարությանն եմ ուզում անդրադառնալ, երբ որ ինքը այդ հայտարարությունը տարածեց եւ ասաց, որ պատերազմի 4 օրը ասել են, որ պետք է ճանապարհներ գտնենք այս մարտական գործողությունը դադարեցնելու, իշխանությունները դուք ինչու չհակադարձեցիք հենց այդ պահին, ասելով, որ չէ, դու նման բան չես ասել, եւ նրա հետ ունեցած տարաձայնություններից հետո նոր հիշեցիք։ Ակնհայտ հարցը նորից սկզբից էլի։ Իմ հարցը հետեւյալն է. Ունի Գասպարյանը հայտարարություն տարածեց եւ ասաց, որ ես պատերազմ։ Դուք խոսում եք նոյեմբերի 17-ի հայտարարության մասին։ Դրանից հետո եւ ասաց, որ ես անվտանգության խորհրդի նիստի ժամանակ ասել եմ, որ պետք է պատերազմի 4 օրը քայլեր ձեռնարկել, որ պատերազմը կանգնեցնել։ Դրանից հետո իշխանությունները, այդ թվում դուք, որևէ կերպ չհակատարցեցիք պարոն Գասպարյանին, երբ որ նա սկսեց պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, դուք սկսեց նեղ սրտեցիք իրանից, սկսեցիք դա հանել ջրի երես, ինչն էր պատճառը, որ այսքան ժամանակ լռում էին։ Եվ մի հավելում էլ կներեք, նման առաջարկ պատերազմը դադարելու երբ է արել, եթե ձեր մամ 4-րդ օրը չի արվել, երբ է արել, շնորհակալություն։ Վերջից սկսենք, պատերազմը դադարեցնելու քննարկումը առաջին անգամ եղել է հոկտեմբերի 19-ի անվտանգության խորհրդի նիստում։ Այդ անվտանգության խորհրդի նիստումը հենց նույնիսկ 2-3 օրվա մեջ մեր կարողությունները այլևս չեն ձգելու դադարեցնելու միտքը հնչել։ Իդեպ այդ անվտանգության խորհրդի նիստում մասնակցում էին նաև ընդդիմադիրները, ընդդիմադիր ֆրակցիայի ղեկավարները, և հենց այդ անվտանգության խորհրդի նիստում է քննարկվել։ Ինչ վերաբերվում է, թե ինչու շուտ չենք ասել, նախ դա որոշակի չափով ոչ թե հայտարել ենք մենք, երբ որ հրաժարականը պահանջել, այլ երբ որ հրաժարականից հետո աշխատանքից ազատվել եւ գնացել է, այստեղ մեծ տարբերություն կա, այնպես չէ, հենց որ ինքը հայտարել է, մենք դրանի պատասխան ենք ասել, դրանից անցել է շատ երկար ժամանակ, երբ որ ես դրա մասին խոսել եմ։ Ինչ վերաբերում է, ինչու ենք այդքան ստացել, հաշվի առնելով ներքաղաքական իրավիճակը, հաշվի առնելով ընդհանուր անվտանգային միջավայրը, մենք գիտել ենք, որ ավելի լավ է կենտրոնանալ աշխատանքների վրա, բանակաշինության, բանակի բարեփոխումների, քան այդ հարցերի վրա, եւ քանի որ այս պահին այդ հայտարարությունը, որ եթե ձեր բանակի բարեփոխումների վրա չի ազդել, եւ մենք մեր աշխատանքները անվտանգային կատարելու, փորձել ենք պարզաբանումներ մտցնել։ Իդեպ հանրային մակարդակում դա ամենաշահարկված թեման է, չկա մեկ քաղաքական գործիչ, կրկնեմ, մեկ քաղաքական գործիչ չկա հաստահանարարտությունում, ով դրա մասին խոսած չլինի, ինչ որ ձևով շարկած չլինի, եւ անհրաժեշտություն կար պարզաբանում մտցնելու եւ արել ենք այդ քանը։ Պարոն Գրիգորյան, եւ վերջին հարցը, հա, խնդրում եմ։ Պատերազմը կանգնեցնելու մասին նաեւ Ռուսաստանի նախագահն է կոչ արել, վերջո ինչու չկանգնեցպես պատերազմը, եւ որպես դուք Արցախի հետ կապված մարդ, ձեզ համարել է Շուշին դժգույն եւ դժբախտ քաղաք, ինչպես վարչապետի համար է։ Պատերազմը կանգնեցնելու մասով եթե ուզում եմ հիշեմ, առաջին անգամ հոկտեմբերի 10-ին, թե հոկտեմբերի 10-ին, չէ, առաջին հայտարարությունը Եռակոմ պատերազմը հրադադարի առաջին հայտարարը հոկտեմբերի 10-ին, հա, պատերազմ դադարեցնելու 3 գոնե 3 հրապարակային գործողություն եղել է, եւ պատերազմը չի դադարել ոչ թե մեր որոշումների պատճառով, այլ որ դրան ինտենսիվ մասնակցություն ունի Թուրքիան, ինտենսիվ մասնակցություններ Ադրբեջանը, ինտենսիվ մասնակցություններ տերորիստների խումբը, եւ այդ իսկ պատճառով շարունակում էր պատերազմը։ Ընդհանուր առմամբ
քննարկումները նույնիսկ որը առաջին անգամ ասում եմ ամտանգության խորհրդի 19-ին իսկում եղել, այնպես չի որ հենց դրանից հետո դա նույնիսկ այդ ժամանակ երբ որ որոշում է կայացվել, դա անել չի եղել, որովհետև պատերազմի դադարեցումը դա միակողմանի գործողություն չի, եւ այստեղ էլ շատ շահարկման թեմա կա, եւ կարծում եմ որ պետքա մենք շարունակենք պարզաբանումներ տալ, որպեսզի հասկանալի լինի, եւ քաղաքի մասում կարծում եմ որ վարչապետը հավելյալ պարզաբանումներ ա տվել, թե այդ մասով վարչապետը հավելյալ հայկական քաղաք է։ Մեկ վարկան պատասխանեմ, ձեզ հարցին էլ կպատասխանեմ։